ծրագրերի, որոնք մի շատ քանդերի փակումի ճանապարհ համարում են իրավազի կարծով արտաքին հարկերի ժողովուրդներ այս կերպ Գիտեք, ձախողում չկա իշխանության համար արտաքին հարկերի։ Նրանք հետևողականորեն իրականացնում են այդ ծրագիրը, որով եկել են իշխանության, և այդ ծրագիրը իրականացնելը ենթադրում է առաջինը զիջումների կարգապետական կաշիքին և երկրորդը համապատասխան օջախային դիմադրության չեզոքացում Հայաստանի ներսում։ Արմեն Աշոտյանը այն քաղաքական գործիչն է, ով մշտապես առաջինը լինելով մեկնաբանելու թե ինչ է տեղ ունենում արտաքին քաղաքացիության մեջ, կարելի ասել նաև ուղղություն է տվել հնդիմադիր դաշտին, նաև հայրենասեր հատվածին, թե ինչ թեզերով է պետք աշխատել, ինչպես է պետք պաշտպանել Հայաստանի շահը և որտեղից է բխում իրական սպառնալիքները։ Եվ ահա նման մարդուն ազատազրկելով, ըստ էության նա փորձում է դիմադրության օջախները զրկել հերթական ուղղանիշներից, զրկել հերթական ուղղություն ցույց տվող գործիչներից։ Եվ սա ձախողում չէ, սա մտածված քաղաքականություն է, որը հստակ իրականացնում են։ Իդեպես քաղաքականության մասին ավելի վաղ հայտարարել էին որպես պահանջ ադրբեջանամետ, թուրքամետ տարբեր ուժեր, այդ թվում նաև բարձրաստիճան պաշտոնյաներ, թուրք-ադրբեջանական։ Ես այս պահին ուղղակի հիշում եմ Բրայզայի հայտարարությունը, որ ասում էր քաղաքացիական այսպես կոչված պայմանագրի կնքումը կստացվի, եթե իշխանությունները կարողանան կոտրել ընդդիմության և Թուրքի դիմադրությունը։ Արդյոք սա նաև դրա մասն է։ Ասել, որ սա այդ քաղաքականության նորից վերսկսելու ակտիվացնելու առաջիկներից մեկն է։ Համոզված եմ, որ շարունակական է լինելու այս դեպքում։ Նիկոլ Փաշինյանը ունի Արմենիայի հովանավորներ, նաև թուրք-ադրբեջանական հովանավորների աջակցությունը նման հարկից դրսևորելու, հետո ինքը այդ քայլերով գնում է։ Տեսեք ինչ է տեղ ունենում, մեկ օրվա ընթացքում ձերբակալում են Արմեն Աշոտյանին, որի դերակատարությունը պաշտեցեց, և ազգային ժողովում վարչապետ կոչվածը ասում է, մենք սխալ այն երբ որ վստահել ենք բանակին, և դա ասում է այն պահին, երբ որ սահմանում այցելան արվացան մեծ գործընթացներ են, թշնամին հասույք մուտք է գործել Հայաստանի Հանրապետության տարածքում։ Իհարկե սա ժամանակավոր ուրախություն է, ես ավելի քան համոզված եմ, որ նման պրոցեսներն են իրենց հետքից են տալիս, որ սպառվում է այդ ռեսուրսը Հայաստանին ճնշելու, այսպես ասած վերջին ճիգերն են գործադրում, մենք պետք է ուղղակի հարթարենք նաև այս փուլը, նրանից հետո համոզված եմ, որ ունենալու ենք լուրջ վերականգնման ռեսուրս, նաև լուրջ հաղթանակներ։ Տեսեք, նաև փաստաբանն էր հայտարարել, որ իրավազուրկ է Արմեն Աշոտյանը ևս չընդունում մեղադրանքը, ինչ է կարծում, այսօրվա դատարանը հաշվի կառնի։ Այս դատարանից ես սպասելիքներ չունեմ, անկեղծ եմ ասում, Հայաստանում օրենք իրավունք հասկացողությունները վերացել են 2019 թվականին։ Երբ որ սկսեցին դատարանների դեմ այդ արշավները, երբ որ սկսեցին փոխարինել դատարաններին, ստեղծել ինչ-ինչ դատարաններ, ստեղծել են իրենց համար հարմար դատարան, նոր կառույց են ստեղծել ստեղծության և այդտեղով ճնշում են իրենց քաղաքական հակառակորդներին։ Մի քանի օր առաջ այստեղ հավաքված էին Գրիգորի Խաչատուրովի գործով, այսօր հավաքվել են Արմեն Աշոտյանի գործով, ասես սա դատարան չէ, սա քաղաքական հետապնդումների գործիք է։ Դրա համար սպասելիքներ չունեմ, այո, կարող են նաև ճնշման, կարող է ինչ-որ մի պահ, ինչ-որ մեկի խիղճը մի քիչ չարժեն, բայց դա անհետևանք չի լինի նաև այս դատարանի համար, եթե հանկարծ Փաշինյանի և նրա տերերի կարգին հակառակ որոշում կայացնեն։ Դրա համար ինձ սպասելիքը ոչ թե դատարանից է, այլ մեր ժողովրդից, մեր գիտակից, հանրության գիտակից հարվածից, որ պետք է ի վերջո դուր գալ պայքարել։ Պայքարը սեփական երկրի համար, սա Աշոտյանի հարցը չի, ես ձեզ վստահեցնում եմ, սա Հայաստանի լինել չլինելու հարցը։ Գործը մարկագրվել է Սարգիս Դադոյանին, ինչ կասեք է դատավորի մասին։ Չեմ ճանաչում իրեն, չգիտեմ, իրենք ինձ համար, ես անկեղծ եմ ասում, այս իշխանությունների հետ աշխատող բոլոր պաշտոնյաները ինձ համար Նիկոլներ են, կա մեծ Նիկոլ, կա փոքր Նիկոլ, տարբեր դիրքերում տեղադրված Նիկոլներ, բայց բոլորը նույնն են, բոլորը նույնն են։
հաջորդ ավելի ակտիվ գործիչ նա կարողանա դառնալ կենտրոնացնող ուղղություն ցույց տալու ունեցան եւ լուծումներ առաջացող գործիչ նման գործիչները իրականում շատ կան ամենից կարող է տեսնել նրանց դժվար է կանխագուշակը հաջորդ տարին Պաշինյանի ուղի վրա ով ավելի շատ կարծի ու կանանալու բայց ես ասում եմ սիրելի հայրենակիցներ ով իսկապես Արմեն Աշոտյանի կանոնավորումը շարունակելու դավաճանական իշխանության հերթական ապացույցն է առ այն որ բոլոր հայրենասերները պետք է հայտնվեն ճաղերի ետևում Նիկոլ Փաշինյանը բազմիցս նշել եմ Նիկոլ Փաշինյանը թուրք է